Տավուշի մարզում Դիլիջանից 18 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում 13-րդ դարի հայկական վանական համալիրը՝ Հաղարծինը։ Երեք եկեղեցի, սեղանատուն, աղոթարաններ, խաչքարեր։ Առաջինը կառուցվել է Սուրբ Գրիգոր եկեղեցին, որն արտաքինից ուղանկյունաձև է, իսկ ներսից խաչաձև։ Գմբեթավոր կառույցի առաստաղներին բարձրաքանդակներ են, մարդկանց պատկերներ, թռչուն ու հրեշտակ, բազմաթիվ արձանագրություններ։ Սուրբ Գրիգոր եկեղեցունից Կապտավուն բազալտից կառուցված Սուրբ Ստեփանոս գմբեթավոր եկեղեցին է, որը թվագրվում է 1244 թվականին։ Համալիրի գլխավոր եկեղեցին Սուրբ Աստվածածինն է, այն կարծես գմբեթավոր դահլիճ լինի։ Մուտքի քարին նշված է կառուցման տարեթիվը 1281։ Մուտքերն ու լուսամուտները զարդարված են պարզ քիվագոտիներով և խաչերով։ Հուշարձանախմբի արևմտյան մասում սեղանատունն է, որի մուտքի արձանագրությունը փաստում է ճարտարապետի անունը՝ Մինաս, կառուցման տարեթիվը 1248։ Հաղարծինի սեղանատունն իր կառուցվածքով ու գեղարվեստական լուծումներով հայկական ճարտարապետության լավագույն նմուշներից է, որի նմանը կգտնեք ևս մեկ մարզում՝ Լոռիում։ Հաղպատի վանքի սեղանատունը նույն սկզբունքով է կառուցված։